Դիվանագիտական լարվածություն Հնդկաստանի եւ Ադրբեջանի միջեւ Հայաստանին հնդկական արտադրության սպառազինության մատակարարումների մասին հրապարակումների հետևանքով վերջին օրերին Դելիում լույս տեսնող պարբերականներն այսպես են բնութագրում երկու երկրների հարաբերություններում ստեղծված իրավիճակը։ Ադրբեջանը հնդկական հարաբերություններում լարվածությունը ցակեց այն բանից հետո, երբ անցած շաբաթ պաշտոնական Բաքվի վերահսկողության տակ գտնվող մի շարք իրավամիջոցներ տեսանյութեր հրապարակեցին, պնդելով, որ դրանցում պատկերված համազարգային կրակի փինակա կոչվող ռեակտիվ համակարգերի տեղափոխումը Հայաստան Իրանի տարածքով։ Հնդկաստանի ամենահեղինակավոր գործարար պարբերականը Economic Times-ը 5 հաջատանոթ անձանցից մեկին վկայակոչելով անցած շաբաթավերջին հստակ հաստատել է, թե սպառազինության մատակարարման փաստը և թե այն հանգամանքը, որ այն Հայաստանի հասցվել Իրանի տարածքով, թերթի պնդմամբ դա կատարվել է մեջբերում երկկողմ համաձայնագրի հիման վրա։ Economic Times-ը նաև նշում է, որ սպառազինության մատակարարումները պատկերող տեսանյութի հրապարակումից անմիջապես հետո Բաքվում Հնդկաստանի դեսպան Սրիթ Հարան Մաթհուսուդհանանը հրավիրվել է Իլհամ Ալիևի աշխատակազմ, որտեղ նրա հետ զրուցել է Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևը։ Մի իրավիճակում, երբ Ադրբեջանը Հայաստանի հետ խաղաղության պայմանագրի շուրջ բանակցություններ է վարում, Հնդկաստանի կողմից մահաբեր սպառազինության մատակարարումը ճամփա է բացում Հայաստանի ռազմականացման համար, Հաջիևի խոսքերն է մեջբերում հնդկական թերթը։ Համազարգային կրակի հնդկական համակարգերի մոտալուտ մատակարարման մասին առաջին տեղեկություններն ի հայտ եկան անցած տարվա աշնանը։ Հայ-ադրբեջանական սահմանին սեպտեմբերյան մարտական գործողություններից մոտ 2 շաբաթ անց հնդկական մամուլի տեղեկություններով Երևանը եւ Դելին սպառազինությունների մատակարարման մասին գործարք էին կնքել, որի ընդհանուր ծավալը հասնում էր 260 միլիոն ամերիկյան դոլարի եւ որի առանցքային կետը հենց փինակա համակարգերի վաճառքն էր։ Փինակաների վաճառքը գրգռել է Ադրբեջանին, անցած շաբաթավերջին գրել է Դելիում գործող մեկ այլ պարբերական Eurasian Times-ը, փորձելով նաև բացատրել Բաքվի մտահոգությունների պատճառը։ Հայաստանի փինակահամակարգերը ձեռք բերելու որոշման վրա ազդած պատճառներից մեկը հակառակորդ Ադրբեջանի կողմից անօթաչու թռչող սարքերի, այդ թվում ինքնաոչնչացվող դրոնների կիրառումն է։ Որպեսզի համազարգային կրակի ռեակտիվ համակարգն ի վիճակի լինի նման պայմաններում մարտի դաշտում երկար գործել, այն պետք է օշտված լինի կրակելու և դրանից հետո արագորեն հեռանալու կարողություններով։ Փինակա MK1 համակարգերին բնորոշ ունակություններից մեկը հենց դա է, գրում է Eurasian Times-ը։ Բաց աղբյուրներում առկա տեղեկատվությունը հնդկական կողմի այս պնդումը հաստատում է, ռազմական մի շարք մասնագիտացված պարբերականներ պնդում են, որ փինակա համակարգերը մարտական պատրաստության են բերվում 3 րոպեում, իսկ առաջադրանքը կատարելուց հետո այն տեղակայման վայրը կարող է լքել 2 րոպեում։ Hindustan Times-ի բնորոշմամբ փինական ամերիկյան հայմարս համակարգերի հնդկական համարժեքն է, փինակա MK համակարգի հեռահարությունը հասնում է 38 կիլոմետրի, այն ի վիճակի է 44 վայրկյանում 12 հերթիր արձակել, գրում է թերթը, հիշեցնելով նաև, որ հնդկական բանակը այս համակարգերը տեղակայել է Պակիստանի և Չինաստանի հետ սահմանների երկայնքով։ Իսկ հնդկական ամենահայտնի անկախ էլեկտրոնային լրատվամիջոցներից մեկը Դելիում գործող D-Wire-ը իր հրապարակման մեջ անդրադառնում է Հայաստանին հնդկական սպառազինության վաճառքի քաղաքական նախ եւ առաջ աշխարհքաղաքական բաղադրիչին։ Դելիում գործող ORF վերլուծական կենտրոնի գնահատականների համաձայն պաշտպանական միջոցների այս փոխանցումը վկայում է, որ Հնդկաստանը Լեռնային Ղարաբաղի հակամարտության ընթացքում բացահայտորեն կանգնել է Հայաստանի կողքին և հետևաբար որոշել է դիմադրել թե Ադրբեջանին և դրա աջակիցներին, իդեմս Թուրքիայի և Պակիստանի, թե Անկարայի ծավալապաշտական պանթուրքիստական հավակնություններին, հնդիկ փորձագետների խոսքերն է մեջբերում Դելիում գործող պարբերականը։